Փետրվարի 7-ին հայտնաբերվել է պայմանագրային զինծառայող Դավիթ Արմենի Մանուկյանի դին։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ դեպքի հանգամանքներն ամբողջովին պարզելու նպատակով ընթանում է քննություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հնարավոր է փետրվարի 19-ին մեկնի Միացյալ Նահանգներ։ Ըստ Axios-ի Սպիտակ տունը նախատեսում է այդ օրն անցկացնել Գազայի խաղաղության խորհրդի առաջնորդների հանդիպում։ Նշենք, որ այդ խորհրդի անդամ է Փաշինյանը, ինչպես նաև Ադրբեջանի նախագահը։ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել է արտաքին գործերի նախարարություն լսելու գերատեսչության տարեկան հաշվետվությունը։ Հայաստանը ձգտում է զարգացնել բարեկամական հարաբերությունները Ռուսաստանի հետ հիմնված փոխադարձ հարգանքի վրա։ Նախարարությունում ասել են Փաշինյանին, Արարատ Միրզոյանը տարին արդյունավետ է անվանել հատկապես Հայաստան-Միացյալ Նահանգներ ռազմավարական գործընկերության զարգացման առումով եւ վստահեցրել, որ այս միտումը կշարունակվի նաեւ 2026 թվականին։ Հայկական կողմը դեռևս չի բացահայտում, թե երբ ու կոնկրետ ինչ օրակարգով է Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսն այցելելու Հայաստան։ Հանրային հեռուստաընկերության եթերում փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը հայտնել է միայն, որ այցի ընթացքում կլինեն զարգացումներ, որոնք էլ ավելի կխորացնեն Վաշինգտոնի հետ հարաբերությունները, թույլ տալով համագործակցության նոր ոլորտներ բացահայտել։ Նշենք, որ ըստ տեղեկությունների Վենսը Հայաստան կայցելի փետրվարի 9-ին։ Այս այցի շրջանակներում մի քանի նոր ոլորտներ կան, որտեղ կարող ենք զարգացնել հարաբերությունները։ Դրանցից մեկը խաղաղ միջուկային էներգիայի ոլորտում համագործակցությունն է, որի շուրջ քննարկումներ են տեղի ունենալու։ Մեծ կարևորություն է տրվելու նաև այն պայմանավորվածություններին, որոնք օգոստոսի 8-ին էին ձեռք բերվել եւ հուշագրեր էին կնքվել էներգետիկայի կիսահաղորդիչների եւ արհեստական բանականության գծով, այստեղ էլ կարծում եմ լավ նորություններ կունենանք եւ հայտարարություններ կհնչեն, ինչպես նաեւ նոր ոլորտներ են մատնանշվում համագործակցության թե անվտանգային եւ թե օրինակ հանքանյութերի կրիտիկական միներալների հետ կապված։ Հանքանյութերի կրիտիկական միներալ դիվանագիտական լեզվից եթե փոխենք ինչ է նշանակում։ Այն հանքա պղինձ խոսքը ոչ միայն պղնձի մասին է եւ Հայաստանի պարագայում մենք դեռևս որոշակի ուսումնասիրություններ պետք է անենք հասկանալու համար թե այս հանքանյութերից որոնք կան մեր ընդերքում եւ մենք հույս ունենք որ մեր Միացյալ Նահանգների գործընկերները թե իրենց տեղեկատվական շտեմարաններով որոնք ունեն ձեռքի տակ թե հավելյալ ուսումնասիրությունների միջոցով մեզ կօգնեն որպեսզի մենք բացահայտենք այն կարողությունները որոնք ունենք։ Փետրվարի 5-ին Նուբարաշենի Զորամասին հարակից տարածքից դաժան ծեծի հետևանքով ծայրահեղ ծանր վիճակում Մուրացյանի զինվորական հոսպիտալ է տեղափոխվել 24-ամյա պայմանագրային զինծառայող։ Գագիկ Շամշյանի հաղորդմամբ ռազմական ոստիկանության ծառայողները պարզել են, որ հոսպիտալ տեղափոխվածը խմբակային դաժան ծեծի է ենթարկվել։ Նա ծանր վնասվածք է ստացել նաև դեմքի, այդ թվում աչքերի հատվածում։ Այսօր առավոտյան մերկասառույցի պատճառով մի քանի կիլոմետրանոց խցանում է առաջացել Արտաշավան բնակավայրից միջև Քուչակ տանող ճանապարհին։ Խցանման մեջ են մնացել նաև Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, գործարար Սամվել Ալեքսանյանը։ Ներքին գործերի նախարարությունից ժամը 14-ի սահմաններում հայտնել են, որ խցանումը վերացվել է, երթևեկությունը վերականգնվել։ Փրկարարներն ու պարեկները օգնություն են ցուցաբերել 80 տրանսպորտային միջոցի եւ 170 քաղաքացու։ Կոմիտաս պարկի բնակիչներն այսօր բողոքի ակցիա են իրականացրել բողոքելով կառուցապատող ընկերությունից։ Շուրջ 900 բնակարան ունեցող համալիրը դեռևս ոչ գազ ունի, ոչ էլ սեփականության վկայականներն են տրամադրել։ Այսօր բնակիչները նաև հանդիպել են կառուցապատողի հետ, որը հավաստիացրել է, որ հարցը լուծման փուլում է։ Այն մարդիկ, որոնք ես չեմ բնակվում, բայց բնակիչներից ահագին մարդիկ բնակվում են, այս ձմեռ ուղղակի կաշմարների մեջով են անցել, հա։ Ստիպված են եկել բնակվել, որտեղ մարդկա վարձով է, մարդկա դուրսն է, չի նայում պայմանների մտնում է բնակվում է, բայց սա պայման չի։ Ձեզ կներկայացնենք ենք բոլոր այդ տեսանյութերը բան որ կա, ասենք անմարդկային պայմաններում են ապրել, ստիպողներ։ Կառուցապատողի կառուցողական քայլերից մեկն է եղել, որ փոխհատուցել է փաստացի բնակվողների գազի ծախսը, լույսի ծախսը, ներողություն եմ խնդրում։ Բայց այդտեղ էլ հղի է վտանգներով ու խնդիրներով։ Բնակիչները այնքան շատ են վառում լույսը, որ լարերը ծանրաբեռնում են, ապովիչները գցում են։ Մեկ էլ կարող է տնաս զմերվային ցուրտ ամսին, ցուրտ օրին, լույսերն անջատվի։ Այսինքն այն տաքացրածը, այն ջերուցածը, այն պատերի տաքացնելը, որ տաքացնում եք 1 ժամ, 2 ժամ, 3 ժամ լույս չի լինում, այդ ամենը գնում է հոդս ածնում։ Իհարկե պատիվը ինքը արել է, փոխհատուցել է, պատշաճ ժամանակին արել է, փաստացի բնակվողների ծախսը փոխհատուցել, բայց դա բավարար չի։
Բավարար չի նորմալ մարդկային պայմաններում ապրելու համար։ Օրերս ոստիկանության Շենգավիթի բաժին է դիմել Երևանի բնակիչ 43-ամյա մի կին եւ հայտնել, որ 2025 թվականի մայիսից մինչեւ օրս բնակարանի անվանափոխության համար իր մայրն ու եղբայրը շանտաժով իրենց շուրջ $200,000 են հափշտակել։ Կնոջ խոսքով հարազատները սպառնացել են, որ գումարը չտալու դեպքում իրեն, ամուսնուն եւ իրենց դեռ չծնված երեխային կսպանեն։ Շամշյանի հաղորդմամբ շորթում կատարելու հիմնավոր կասկածի արկայության հիմքով եղբայրը ներկայացել է ոստիկանության Շենգավիթի բաժին եւ ձեռնարկվում է միջոցառումներ մորը հայտնաբերելու ուղղությամբ։ Արարատի մարզում 47-ամյա տղամարդը ավտոմեքենայում շանտաժի միջոցով մի քանի անգամ հարկադրաբար սեքսուալ բնույթի գործողություններ է կատարել 14-ամյա աղջկա նկատմամբ եւ սեռական հարաբերություն է ունեցել նրա հետ, գրում է Գագիկ Շամշյանը։ Տղամարդը ձերբակալվել է։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Օմանում իրանական կողմի հետ բանակցություններից հետո հրամանագիր է ստորագրել, որով 25% մաքսատուրքեր է սահմանում Իրանի հետ բիզնեսով զբաղվող երկրների համար։ Մաքսատուրքերը տարածվելու են ցանկացած երկրի վրա, որն ուղղակիորեն կամ անուղղակիորեն ապրանքներ է գնում Իրանից։ Ֆրանսիան կոչ է անում Իրանին դադարեցնել տարածաշրջանի ապակայունացումը։ Արտգործնախարար Ժան-Նոել Բարոն Իրանի գործողություններն անվանել է սպառնալիք տարածաշրջանի երկրների եւ Եվրոպայի կայունությանը։ Նա ընդգծել է Թեհրանի կողմից այս հարցում իր մոտեցումը փոխելու անհրաժեշտությունը։ Միլանում 3 մեկնարկել են ձմեռային օլիմպիական խաղերը։ 25-րդ ձմեռային օլիմպիական խաղերում Հայաստանի օլիմպիական հավաքականն ունի 5 ներկայացուցիչ։ Նրանք կպայքարեն 3 մարզաձևերում՝ դահուկավազք, լեռնադահուկային սպորտ եւ գեղասահք։ Հայաստանը կներկայացնեն դահուկավազորդներ Միքայել Միքայելյանը, Կատյա Գալստյանը, լեռնադահուկորդ Հարություն Հարությունյանը, գեղասահքը Կարինա Ակոպովա, Նիկիտա Ռախմանին սպորտային զույգը, որը պատվիրակության դրոշակակիրներն էին։ Այսօր խաղերի մասնակցել է Հայաստանի առաջին ներկայացուցիչ Կատյա Գալստյանը։ 32-ամյա մարզուհին մասնակցեց դահուկավազքի 20 կիլոմետր սկիաթլոն մարզաձևում։ Նա առաջին 10 կիլոմետր դասական ոճն անցնելուց հետո չհաղթարեց 10 կիլոմետր ազատ ոճը եւ չհատեց եզրագիծը։ Եզրագիծը չհատեց եւս 18 դահուկավազորդ։ Հանրապետության տարածքում փետրվարի 8-ից 12-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Նախալեռնային եւ հովտային շրջաններում ձնախառն անձրևի եւ անձրևի, լեռնային շրջաններում ձյան տեսքով, լեռնային առանձին շրջաններում սպասվում է բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 6 աստիճանով, ապա աստիճանաբար կնվազի 3-ից 5 աստիճանով։